հարցս վերաբերում եմ ծառության թեմային, տեսեք մեկ շաբաթ առաջ իշխող խմբակցությունը լրություն հարգել իրագրողներ կողմ քվեարկեց, այսպես վստահելով դատախազի ներկայացրած փաստերին, առանց որևէ առարկության կամ նույնիսկ մեկ հարց հնչեցնելու, իշխող խմբակցությունը իր համոզմունքը հայտնեց, որ Գագիկ Տարուկյանը պետք է անձեռնմխելիությունից զրկվի և նրա նկատմամբ քրեական հետապնդում սկսվի։ Դատարանը մեկ շաբաթ քննելուց հետո հարցը հրապարակեց որոշումը, այն է միջնորդեց ԱԱՀ-ի մերժեց ԱԱՀ-ի միջնորդությունը կալանավորելու վերաբերյալ։ Դատարանի անաչառությունը ձեզ համար կասկածելի է, կուզեմ նախ սրա մասին պատասխանեք, դուք վստահում եք դատարանի որոշմանը, որևէ հարց առաջացել է։ Շնորհակալություն, առաջին մասով ասեմ նախտահանթացակարգը, որը և սահմանադրությամբ և արժեկանակարգով նախատեսվում է, ըստ էության իմ քայլը խմբակցությունը որևէ դիրքորոշում չի արտահայտում, նա պարզապես տալիս է իր համաձայնությունը անձեռնմխելիություն զրկելու և երկու միջնորդություններ, և դատախազը նաև ներկայացրեց, որ կան հիմնավոր կասկած, որ անձը գտնվելով ազատության մեջ կարող է ազդել կայացրեց են որոշումը, ինչ բոլորիդ հայտնի է, այս մասով էլ չեմ ուզում արձագանքեմ, որտեղ գիտեմ, որ դատախազությունը բողոքարկելու է և դեռ գործը կքննվի նաև վերաքննիչ դատարանում, հետևաբար նաև լրացուցիչ այս պահին կարծիքը գուցե ազդի կամ այդպես ընկալվի, որ իշխող քաղաքական ուժը փորձում է ինչ-որ ազդեցություն ունենալ դատական պրոցեսների վրա, այո, շատ ճիշտ նկատեցիք, մենք հարցադրումներով և ելույթներով հանդես չեկանք, որ կրկին իմ ասած է ծնգծենք մեր վերաբերմունքը փորձելով հնարավորինս չեզոքություն պահել։ Ինչ վերաբերում է դատարանի որոշմանը, պարզապես կարճ կարող եմ ասել, փաստացի ուրեմն կա դատավոր, որը արձանագրում է, որ Գագիկ Սարուկյանը չկա այնքան, որ կարողանա ազդել որևէ մեկի վրա։